Ֆիլիպինյան Իլինյո քաղաքի մերձակայքում աճեցվում է մի ծառ, որը տեղացիներն անվանում են Բանգիլում Բանգ։ Այս ծառը տարեկան տալիս է 3 տոննա անկույզ։ Այս ծառի առանձնահատկությունը կայանում է նրանում, որ նրա անկույզները հեշտությամբ փոխարինում են նավթ լամպին կամ մոմին։ Անկույզները հեշտությամբ բռնկվում են եւ երկար ժամանակ պահպանում պայծառ ու հավասար լույս։ Մեկ անկույզը կարող է լուսավորել 15 րոպե։ Այսքանը։